Ողջույն, ես Հասմիկ եմ, մի փոքր պատմեմ կոնկուրս մասնակիտական կողմնորոշման դասընթացի մասին։ Այն նախատեսված է 11-ից 18 տարեկան դպրոցականների համար, ովքեր հետաքրքրված են այդ ոլորտով և ուզում են մասնակիտական առաջին քայլերը անել, ովքեր չեն կողմնորոշվել ինչ մասնակիտություն ընտրել, և բոլոր նրանց, ովքեր ուզում են ծածկվել նոր դիտելիք և հմտություններ։ Դասընթացի դեպոգությունը 2 ամիս է, որի առաջին շաբաթվա ընթացքում ուսանողները կծանոթանան ոլորտի տեխնիկական և ոչ տեխնիկական մասնագիտություններին, կընտրեն իրենց համապատասխան հոսքը, և երկրորդ շաբաթվան սկսած արդեն կսկսեն դասարատվյալ հոսքում, ավելի մանրամասն ծանոթանալով ոլորտին։ Կոմպասին մասնակցելով ուսանողները կունենան մասնագիտական կողմնորոշում, հետաքրքրություն ՏՏ ոլորտի հանդեպ, գործնական և տեսական գիտելիքներ, շփում ՏՏ ոլորտի միջավայրի մասնագետների հետ, հետաքրքիր ու ինտերակտիվ դասեր, նոր ծանոթություններ ու կապեր։ Եթե հետաքրքրեց դասընթացը, գրանցվեք հիմա։